Քննարկվում է սուրմալուի պայթյունի ստուժածներին ու զոհերի հարազատներին աջակցություն տրամադրելու հարցը։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության խոսնակն ասել է, որ դեռևս հստակ չեն կարող ասել, ինչ ձևով է լինելու օգնությունը, քանի մարդու է այն տրվելու։ Ինչպես արդեն հայտնել են, կառավարտից սուրմալուի ողբերգության վայրում շարունակում են փնտրել անհետ կորած համարվող մեկ քաղաքացուն։ Ըստ արտակարգ իրավիճակների փոխնախարարի, քաղաքացուն գտնելը բարդ է լինելու, քանի որ եթե քաղաքացին գտնվել է ոչ թե դրսում, այլ շենքի տարածքում, այնտեղ հարվածային ալիքը շատ ուժեղ է եղել, ջերմաստիճանն էլ բարձր։